Մեկը մահապարտներից, իմաստուն հրամանատար, Փարպիի արծիվը։ Մահապարտների արծիվ գումարտակի 5-րդ դասակի հրամանատար Գագի Գյոլչյանը պատմության մեջ իր անունն այսպես կերտեց. Նա մեկն էր այն քաջարի հերոսներից, ովքեր հայրենիքի համար ամենածանր պահին կանգնեցին թշնամու առաջ և արյան գնով ազատագրեցին հայրենի երկիրը։ Գագի Գյոլչյանը ծնվել է 1960 թվականին։ Հայրենիքի նկատմամբ սերն ու հոգատարությունը ուղեկցում էին նրան դեռ մանկուց։ Այս սենց փոքր երեխայեր ենթադրենք ամեն ինչի վրա, մեր պետության, կարող ասեմ, ամեն ինչի վրա ինքը ուրախանում էր, անկախ նրանից։ Ենթադրենք տրանսպորտով կգնայինք, եթե հանկարծ մեկ այս սենց աթոռը սկսեր, դե երեխաներ են ամեն մեկը մի բան անում, այս սենց սկսեին, ինքը ցավ էր ապրում ու չէր սիրում դա, որ պետության ոչ մի բանը չփչանա։ Կռվարար չէ կարա ասեի, բայց շատ ուժեղ բնավորություն ուներ, ինչը որ պետքա տղամարդուն, ոչ մի բանի չէր վախենում, վախ չուներ ոչ մի բանից և ոչ մեկից։ Կարծես միշտ թուրքի նկատմամբ բան ունենար, ապելություն ունենար, իմա դա գրքերից էր կարդում, դրանից էր, թե ինչ էր, այսինց փոքր հասակից իրա մեջը կար, մեր հողը, մեր էսի, մեր ենի։ Դժվար է ասել պատահականություն էր, թե ճակատագիր, որ Գագիկն իր ժամկետային զինվորական ծառայությունն անցկացրեց Աֆղանստանում, ուր այդ ժամանակ կատաղի պատերազմ էր։ Հենց այնտեղ էր, որ Գագիկը ծանոթացավ զենքի գրեթե բոլոր տեսակներին և խորապես ուսումնասիրեց դրանք։ Ձեռք բերեց ռազմական հմտություններ և լինելով արյունալի մարտերի թեժ գծում, թրծվեց, կոպվեց որպես փորձարու մարտիկ։ Այնտեղ ինքը վիրավորվել էր, բայց եկավ նոր իմացանք, ինչ-որ այս մասին էր խփվել, որ այդ մասին խփվել էր, բայց ոչ տենց շատ ուժեղ, կարծես թե անցել էր, էլ ես ինձ կպե անցել էր։ Մարտական փորձառությունը նրան դեռ պետք էր գալու։ Դե արդեն սկսեց այս ազատագրական շարժումները, քանի կար միտինգներ, մեծ բանով գնում էր։ Այդ գաղափարներով մենք էլ էինք տարված, որովհետև 88 թվականից սկսած միտինգների և այլի, Ղարաբաղի հենց սկզբան, շարժման սկզբան օրից իրար հետ էին գնում, այլ մեր ընկերությունով էին գնում։ Սկսեց խմբակներ հավաքելը, նրանից հետո սկսեց արդեն զենք ու զինամթերք հավաքելը, օրերով գնում էր, այս չաստը, այն չաստը, չգիտեմ, քաղաքից դուրս էր գալիս, էլ էջ միածին, էլ չգիտեմ որտեղ, ու գնում բերում էր։ Արցախյան պատերազմի հենց առաջին օրերից Գագիկը շտապեց գտնվել գործողությունների կիզակետում, ուր և սկսեց կերտել իր մարտական փառավոր ուղին։ 1989 թվականին մասնակցել է Գորիսի Կորնիզոր գյուղի ինքնապաշտպանությանը, նույն թվականին մասնակցել է Նոյեմբերյանի շրջանի Ոսկեպար Ոսկեվան գյուղերի ինքնապաշտպանությանը, 1991 թվականից մասնակցեց Լեռնային Ղարաբաղի մի շարք գյուղերի ինքնապաշտպանությանը, 1992 թվականին մասնակցեց Մարտունու շրջանի, Ղարադաղլու, Վեսալու գյուղերի ազատագրմանը, այնուհետև մասնակցեց Շահումյանի շրջանի Բուզդուղ գյուղի ինքնապաշտպանությանը, 1992 թվականին մասնակցեց Շուշիի ազատագրմանը, 1992 թվականին Վազգեն Սարգսյանի կոչով անդամագրվեց մահապարտ արծիվ գումարտակի կազմում որպես 5-րդ ջոկի հրամանատար։ Պատերազմը նա բոլորիցս լավ էր հասկանում, բոլորիցս։ Հետո Գագոն մեր հետ, իմ հետ անձամբ այդ երկու մարտի մասնակցել, իսկ ինքը մեր Մոնտեի հետ գնացել, Արաբոյի հետ գնացել, բոլորի հետ համարատել, նա անընդհատ Ղարաբաղ պատերազմի մեջ էր, անընդհատ։ Մենք չէ, մենք մի ամսով գալիս էինք, հանգստանում էինք, բավական երկար ժամանակ, նորից եթե առիթելն եմ, էլ հետ մենք, իսկ Գագոն անընդհատ մեր հետ գալիս էր, հետ էր դառնում, ուրիշի հետ էր գնում, կամ ինքը նենց գնում էր ընդեղ, Ղարաբաղ սաղին անճանաչում էին։ Այդ ընթացքում, երբ ես ուզում էի, որ ամուսնացնեմ, ինքը երբեք չէր ուզում, ամեն անգամ պատճառաբանում էր, այս հարցը կլինի, մեր անկախության հարցը կլինի, մեր հայրենիքի հարցը կվերջանա, պատերազմը կվերջանա, նոր կամուսնանամ,
այսին առանց ամուսնանալ մնաց։ Սիրած աղջիկ, ես չգիտեմ, չէ երևի։ Ժամանակ չուներ երևի։ Արցախի համար վճռորոշ մարտեր էին ընթանում։ Ազատամարտը հասել էր իր գագաթնակետին։ Անհրաժեշտ էր բեկումնային հարված տալ թշնամուն։ Երեկո անկլներ երևի ժամը 8-10 սահմաններում։ Եկրանի վրա ուրեմն Վազգեն Սարգսյանը կոչ էր անում ժողովրդին, որ մի 500 հոգի Իրան մարդիկ են պետք, ունենել այնպիսի մարդիկ, որ մեկը մեջ, մեկու մեջ, ըստ իրա ասելու, հազիվ թե հետ գայի։ Եթե համաձայն եք ինձ հետ, վաղը չէ մյուս օրը, ընդամենը վաղը չէ մյուս օրը։ Յուրաքանչյուր շրջանից, Հայաստանը 36, թե քանի շրջան ունի, չգիտեմ, յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգոնաց, հոգանոց, ես խնդրում եմ ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել 10,000-ներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ։ Այդ զորագունդը պիտի կրվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50%-50%-ի նկատմամբ է։ Միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք։ Որովհետև իրականում ոչինչ չի պատահել, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, եւ մենք էլ նույն մենք ենք։ Ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ։ Հիմա հարկավոր է եւս մի հարված, հարկավոր է եւս մի արտնացում, այսպես ցնցում։ Եթե ցնցում մենք պիտի անենք դարձյալ 5 տղաներով, որպեսզի մեր բանակը մեզ այնպես ոչևորվի։ Այդ խոսքերից մենք հասկացանք, որ հենց մեզ ականջ։ Ինքը իր ազինակից ընկերներին ականջան, իր մոտիկ մարդկանց ականջան։ Ես առավոտյան գնացի։ Նաթի արդեն դեղ տեսա, որ մեր ջովից արդեն 7 հոգի գրվել են, ցուցակագրվել են, որոշվում նաև իմ ջոկատի բոլոր տղաները, որոշվում նաև մորքուրիս տղան։ Քշելվա ժամը 3-ին գնացին գերաբլուր, երդում տալու։ Ընդեղ էլ եվս մեկ անգամ հիշեցրեց և ասեց, որ ընտանիքներ ունեք, հարազատներ ունեք, այն մարդիկ, ովքեր որ չեն կարող դիմանալ, թող սարքից դուրս գան և ես ոչ մի բանով իրանցից չեմ նեղանա։ Բայց մահապարտներից հետո, որ գրանցվել էին, ոչ մեկն էլ դուրս չեկավ։ Հանդիսավոր երդվում եմ։ Հանդիսավոր երդվում եմ։ Անձնվիրաբար ծառայել հայրենիքիս։ Անձնվիրաբար ծառայել հայրենիքիս։ Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետությանը։ Եվ հանուն նրա չխնայել կյանքս։ Եվ հանուն նրա չխնայել կյանքս։ Երդվում եմ։ Երդվում եմ։ Եվ ոչ մեկն էլ իր խոսքը մինչև պատերազմի վերջը չդրժեց։ Հավատարի մնացին անձ երդումին։ Գագիկը շատ ուշացավ, կլինի ժամը 11 անց էր, որ եկավ 12-ին մոտիկ, եկավ շատ շտապ, մտավ հենց միջանցքում, հարս ասեց, Գագիկ ասեց, նախարարությունից քեզ զանգել էին, ասում էին թող գա, այս հենց մի կրնգի, էլ ոչ մի բան չասեց, դեմքիս անգամ չուզեցավ նայել, սենց մի անգամից շրջվեց, ասեց, լավ, մամ, ես գնացի, ու դուրս եկավ, դեմ մութը, երբեք իր հետևից ես նայեց, չկա երբայր, լուսամութը բացեց, իր երկար, հետևից միջել, իկար ու աղանը, դա հետևից գորում եմ, ես մթան, ուր ես գնալու, որտեղ ես գնալու։ 1952 թվականի օգոստոսի 30-ին մահապարտների արձիվ գումարտակը հասավ Վան գյուղ։ 1952 թվականի սեպտեմբերի 1-ին մենք արդեն տեղակայված էինք Չելդրան գյուղում։ Եթե հանկարծ վերցրվել Չելդրան գյուղը, արդեն ազերները կարային գրատներով խփեին Ստեփանակերտին։
10 օր անընդմեջ գրիֆտալուց հետո կազմակերպվեց մեծ օպերացիա։ Ուղությունները 3 էին. Վագուհասի ուղությունն էր, Դրմբոնի ուղությունը եւ Մեհմանայի ուղությունը։ 3 ճակատով։ Ինքը 7 օր մնացել է ուղիղ անտառում։ 7 օր ճնամու մեջ մնացել է լրիվ ու ընկել են շրջապատման մեջ, ինքը դուրս է եկել այդ վիճակից, շրջապատումից դուրս է եկել, մնացել է անտառում, առանց հաց, առանց բան, բայց դեռ նա անտառում եւ սնվելու ձևը գիտեր, եւ ջրեր տեղ ձևը գիտեր, եւ ճնամու ձեռքի չգներ ձևը գիտեր։ Այդ ձևը ինքը հասկանում էր պատերազմը, մեզ սովորացնում էր։ Հրամանատարների հավաքույթի ժամանակ ճնշում էր, որ պետք է վաղուհասում են ճակատամարտ տան, որին ճիշտ ասած իմ կարծիքով մահապարտները չպետք է մասնակցեին այդ կռվին, որտեղ մենք մեր հանրությունները կատարել ենք, վերջացրել ենք։ Բայց մեր ուրեմն Գագոն, Յոլչան Գագիկը, լինելով ուրեմն այդ դասակի հրամանատարը, վերակենում և ասում, ես առավոտյան մասնակցեմ այդ մարտին։ Կատաղի մարտ էր սպասվում։ Մարտից առաջ մահապարտներն այցելեցին Գանձասար եկեղեցին։ Այն տղաները, ովքեր մկրտված չէին, մկրտվեցին և օրհնություն ստացան։ Այստեղ մարտիկները ևս մեկ անգամ հասկացան, որ նա անջել չի կարելի։ Թիկունքում Գանձասարն է։ Խոսակցություն գնաց, որ ինքը շատ է հոգնած, էլի ինչի համար այդ բանը վերցրեց իր վրա, որ գնա։ Նա տենց մի բան ասեց, որ տենց էլ տպավորված է իմ մեջը, ասեց, այ մոր քուրիս տղա, լա մի հատ էս եկեղեցուն է, իրոք շատ շքեղ եկեղեցյա, սրա համար չարժի, որ մի 1000 հատ իմ նման, քո նման տղա մեր զոհվեն, բայց սա չգնի թուրքի ձեռը։ Ու նրանք առավոտը տենց 3-4 սահմաններում ես իրանց արտնացրեցի ու իրանք գնացին։ Գնացին, ճակատամարտը սկսված էր, ճակատամարտը մեր օգտին էր, մենք հաղթում ենք։ Գագիկի զոհվելուց 3 օր անց տղաները գրավեցին Վաղուհասի անառիկ բարձունքը։ Այն տղաների հուշերում մնաց որպես Գագիկի, Սամվելի, Վարդանի բարձունք։ Գագիկը ծնվել և մեծացել էր Երևանում, բայց շատ կապված էր հայրենի գյուղի, Փարպիի հետ։ Երազում էր իր ձեռքերով տուն կառուցել Փարպիի ամենաբարձր տեղում։ Նրա աճումն ամփոփվեց բարձրադիր գերեզմանոցում, որտեղից երևում է ամբողջ գյուղը։ 1995 թվականին հայրենի գյուղում հերոսի Շիրիմին այցելության էին եկել բարեկամներն ու հարազատները, մարտական ընկերները, բարձրաստիճան սպաներ։ Գյուղի երիտասարդները նախքան ազգային բանակ զորակոչվել է, հերոսի Շիրիմի առջև երդվեցին։ Մինչև Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայության անցնելը, մեր նախնիների Շիրիմներին, մեր համագյուղացիների ու Աստծո առջև երդվում ենք, լինել արժանի ժառանգորդը մեր արյասիրտ նահատակների ու հերոսների, սպանելի մեջ եղած վախը և երբեք թիկունք ցույց չտալ ճշտամուն, և եթե պահանջվի, կյանքս տալ հայրենիքի պաշտպանության սուրբ գործին, և եթե երբևէ դրժեմ երդումս, թող ինձ հասնի մարտական ընկերներիս ու Աստծո արդար դատաստանը, և թող արժանի չլինեմ մայր հողին։ Երդվում ենք, երդվում ենք, երդվում ենք։ Հուշ ցերեկույթը, որ տեղի ունեցավ Փարպիի դպրոցի դահլիճում, իրավի ոգեշնչում էր և խոնարհում համագյուղացի հերոսի հիշատակին։ Սամվել Շահմուրադյանը և մինի վրա է պայթում և նրան խփում է սնայպեր Հրացանը, և Գագիկը նետվում է Սամվել Շահմուրադյանին դուրս հանելու, ինքը այլ դեպքում այդքան անզգուշ չէր վայելելի, որովհետև Սամվել Շահմուրադյանի հետ նա շատ աղուհաց էր կիսել և գիտեր ինչ է նշանակում նրան կորցնել։ Նետվում է այդ պահին դեպի Սամվել Շահմուրադյանը,
Եվ կարծես թե ջոկատի մյուս տղաներին փրկում է, այդ դասակի տղաներին փրկում է, իր ազնվիրության հասնում է Շահմուրադյանին, բայց մինը պայթում է, այդպես զողվում է, ուրեմն իր պուլիմյոտը ձեռքին, զողվում է մեր սիրելի անաչար հերոս Գագիկ Գյուլչյանից։ Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհրդի կողմից Գագիկ Գյուլչյանը պարգևատրվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով և մայրական երախտագիտություն մեդալով, իսկ Հայաստանի Հանրապետության կողմից մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Այդ օրը Գագիկ Գյուլչյանի անվանպ անվանակոչվեց Փարպի գյուղի մանկապարտեզը։ Սփոփանքա, որ գոնե ինչ-որ իրան ինչ-որ պետությունը գնահատում է, էլի իր արած, իր թափած արյունի տեղը, կարծես թե դրանից չու միտեղ քեզ լավ ես զգում, որ գոնե հայրենիքի համար ա եղել։ Գագիկի անունն է կրում կրտսեր եղբոր որդին, ու մեջ էլ տիկին Սաթենիկը գտնում է սփոփանք և հավատ ապագայի նկատմամբ։ Փող խաղաղություն լինի, փող ոչ մի անգամ այդպես բան չտեսնեն, պարզա, մեր հայրենիքի պաշտպանելն է պիտի գնան, թող նա էլ գնա։ Գագիկ Գյուլչյանի կյանքն անցավ ինչպես մի արծվի թռիչք, բարձր, հզոր, հպարտ։ Այդ կյանքը թեև կարճ էր, բայց անմար հետքեր թողեց ու արժանի օրինակ դարձավ։ Անվիճելի է, որ ժամանակի անիվը ետ պտտեսնելու դեպքում նա կապրեր նույն կերպ ու չէր զղջա իր ապրած ոչ մի վայրկյանի, կատարած ոչ մի քայլի և ամենակարևորը իրեն անմահության հասցրած անսահման հայրենասիրության համար։ Տարիների խորքից նա հայացք է ուղելու մեզ վրա, հայրենասիրությամբ ներշնչելու և հարկ եղած դեպքում մարտիդաշտ ուղարկելու նոր մարտիկների, որոնք նրա օրինակով գործելու են սխրանքներ ու թշնամու դեմ ելնելու են նոր գագիկներ, նոր արծիվներ։